হারগিলি পাত গামা উর্নের হারগিলি তিকনায়ক পাত গামা উর্নের দিমাক জার্থছি দিমাক খন্ত্রন শাওরনাকেল করেল ինչեք ճպցնում, տիկին Սամսոյան, չեք ուզում դուրս եկեք, ճպցնելը որնա, հասկացա, ես տեսել եմ, որ դուք վաղուց ժամանակար ժամանակ, ես հո բան չեմ, դեսպոտավարի չեմ, տեսնում եմ, որ մարդիկ երբեմն հանում են դիմակը, երբեմն բան են անում, բայց տեսա, որ երկարեց, պարոն Եվ երկրորդ հարցը չէ, կարծես ունեք, թե ոչ։ Երկուսն էլ տվեցի արդեն։ Շատ լավ, շնորհակալություն, Բայեգ Գևորգյան, ակալի խմբակցություն։